Լոգիկա, նույն ինքը տրամաբանություն, մի բան, որ ունենք բոլորս, գրեթե բոլորս։ Օգտագործում ենք առօրյա կյանքում երևի թե ամեն օր, սովորական է, պարզ ու տրամաբանական։ Օրինակ, շատ ակնհայտ է թվում հետևյալը. բոլոր բույսերն ունեն ջրի կարիք, մանուշակը բույս է, մանուշակը ունի ջրի կարիք։ Կամ այս մեկը. նապաստակը պետք է ընտրի կամ աջ, կամ ձախ ճանապարհը, նա չընտրեց ձախ ճանապարհը, ուստի նա ընտրեց աջ ճանապարհը։ Չափազանց պարզ ու հասկանալի, նույնիսկ այնքան, որ գուցե կարծեք, թե ձեզ ցանկանում են ծաղրել։ Ամենևին, անգամ ավելին, միշտ չէ, որ մեզ հանդիպած դեպքերն այդքան միանշանակ են։ Դիտարկենք պայմանական Աշոտին։ Նա ուսանող է և պնդում է, որ պատրաստ է հաջորդ օրվա քննությանը, քանի որ կարդացել է անհրաժեշտ գիրքը։ Ոչ բոլորը կնկատեն, որ այստեղ ինչ-որ բան այն չէ։ Գիրք կարդալը դեռևս բավարար չէ քննությանը պատրաստ համարվելու համար։ Անհրաժեշտ է նաև կարդացածը հասկանալ, կարողանալ այն ներկայացնել և այլն, և Կամ օրինակ հետևյալը. նույն Աշոտը, պայմանական, զարմանալիորեն նշում է, որ քննադատական մոտեցում ունենալը շատ կարևոր է և անհրաժեշտ, իսկ նրա պայմանական ընկերը հակադարձում է, թե քննադատությունն առանց այդ էլ հիմա շատ է, պետք է ընդունել ու հարգել միմյանց։ Այստեղ նույնպես ոչ բոլորը կնկատեն թաքնված խնդիրը։ Նույն բառն օգտագործելով՝ մեկը նկատի ուներ վերլուծական մոտեցումը, իսկ մյուսը՝ մեղադրանքն ու պարսավանքը։ Երբեմն բարդ է նկատել այս ամենը, պայմանավորված տարբեր հանգամանքներով, ներառյալ սեփական նախապաշարմունքները, դիմացինի ռետորական մեծ ունակությունները և այլն, և այլն։ Մոտավորապես այս ամենի գիտակցության արդյունքում կարիք առաջացավ ստեղծելու տրամաբանություն գիտությունը դեռևս մեր թվարկությունից առաջ չորրորդ դարում և ի դեմս Արիստոտելի։ Արիստոտելյան նույն ինքը ավանդական տրամաբանությունն անդրադառնում է մտքի ձևերին, հասկացությանը, դատողությանը, մտահանգմանը, հասկացության սահմանմանը, բաժանմանը, դատողության տեսակներին, միացյալ, բաժանարար, պայմանական, համարժեքության ու այսպես շարունակ։ Այս անգամ, սակայն, և առաջիկա տրամագիր շարքով անդրադառնալու ենք տրամաբանական բազում սխալների ու մոլորությունների, որոնց հանդիպում ենք հաճախ, շատ հաճախ։ Ուստի կսպասենք ձեզ մեր էջում, դուք էլ սպասեք մեզ ձեր էջում։